քայլը։ Հիմա արդեն տեսաձայնագրությունը միացրի։ Երկաչետրյան։ Ահա, մի վարքյան։ Ես մի հատ տեսնեմ, այո, տեսաձայնագրությունը միացված է եւ սիրով, մեծ սիրով ուզում եմ ողջունել մեր բոլոր հետևորդներին, մեր բոլոր այս պահին մասնակիցների եւ բոլոր նրանց, ովքեր քիչ հետո մեզ կմիանան։ Ուզում եմ ողջունել Նայնե Ղարաշոր Ազիզյանին այս սիրուն վեբինարը մեզ նվիրելու համար եւ մեծ շնորհակալություն հայտնել թե Գիտուսի եւ թե մեր ուսուցչական համայնքի անունից Նայնե ջան, անչափ շնորհակալ ենք։ Եվ ուզում եմ մինչև խոսքը Նայնեին փոխանցել ու ուղղակի մի քիչ ներկայացնեմ Նայնեին, ով մանկավարժական ոլորտում այդ աշխարհում շատ մեծ ներդրում ունեցող փորձագետ է եւ մի քիչ ես անգլերենս կարող ենք անել, լավ չլինի ես Holistic Edu Armenia, չգիտեմ ճիշտ արտասանեցի թե ոչ, բայց այդ կրթական նախաձեռնության հիմնադիրն է եւ գլխավոր խորհրդատուն, իսկ այս նախաձեռնությունը առաջ է մղում մարդու բազմակողմանի զարգացման գաղափարը, հավատալով, որ կրթությունը պետք է հարստացնի ոչ միայն գիտելիքները, այլև անձնային, հուզական, սոցիալական ու ստեղծարար կարողությունները։ Նայնեի նախաձեռնած այս կրթական կազմակերպությունը խթանում է կազմակերպության ծրագրերը խթանում են ինքնաճանաչումը, քննադատական մտածողությունը, համագործակցային ուսուցումը եւ հոգատար միջավայրի ստեղծումը։ Իրենց առաքելությունն է ձևավորել այնպիսի կրթական մոդել, որտեղ սովորելը սիրելու մշակույթ է, ոչ թե պարտականություն։ Իսկ տեսլականը ապագա սերունդներ, ովքեր կարող են մտածել ինքնուրույն, զգալ խորապես եւ գործել պատասխանատվությամբ։ Իսկ Նարինե Ղարաշորը շատ մեծ կրթական ճանապարհ անցած գործիչ թույլ տվեք ասել, նրա կրթական ճանապարհը մոտ 3 տասնամյակ է ընդգրկում ինչպես ԱՄՆ-ում, այնպես էլ աշխարհի տարբեր վայրերում, դասավանդել է Կալիֆոռնիայում եւ կամավորական ծրագրերով աշխատել նաեւ Հայաստանում։ Իր կարիերայի ընթացքում եղել է ուսուցիչ, մեթոդական խորհրդատու, դպրոցների տնօրեն, վարչական ղեկավար, աշխատելով պետական եւ մասնավոր դպրոցներում։ Holistic Edu-ն հիմնադրելուց առաջ նա ղեկավարել է Չիկագոյի 2 հանրային դպրոց, ապահովելով միլիոնավոր դոլարների ներդրումներ համայնքի զարգացման համար։ Նրա առաջնորդությամբ դպրոցներում կառուցվել են համախմբված համայնքներ, բարձրացել է ուսանողների առաջադիմությունը եւ խորացվել պատկանելության զգացողությունը։ Նայնեն կրթությունը փոփոխությունների ժամանակաշրջանում գրքի հեղինակն է, որը պատիվ ունեմ անձամբ նվեր ստանալու, այսինքն արդեն ստացել եմ ու արժանացել եմ այդ պատվին Նարինեից իր մակագրությամբ եւ Նարինե ջան ոդքասթը կարողա լավ չասեմ անգլերենով, դուք ասես թե այդ ոդքասթի որպես հաղորդավար ես ներկայանում, որտեղ ներկայացվում են դիմացկունության եւ վերափոխման իրական պատմություններ, մանկության տարիների զգալով օտարվածությունն այժմ ամբողջ սրտով հանձնառու է ստեղծելու այնպիսի տարածքներ, որտեղ յուրաքանչյուր երեխա իրեն տեսած, աջակցված ու զորացված է զգում։ Նայնեն նվիրված է Հայաստանի աշակերտների, մանկավարժների եւ կրթական համակարգերի զորացմանը։ Նա հավատում է, որ կրթությունը կարող է հիմք հանդիսանալ Հայաստանի լուսավոր, նորարար եւ ներառական ապագայի կառուցման համար։ Նայնե ջան, այսքանն էի հայթայթել համացանցից եւ ինչքանով որ ես հասցրել եմ Նայնեից շփվել, ճանաչել շատ յուրահատուկ մտածողությամբ, շատ, չգիտեմ, տեսակը չունեցող թերևս մանկավարժ, որի հետ զրուցելով կարելի անվերջ սովորել, անվերջ կրթվել, դաստիարակվել եւ երբ մենք խոսում ենք համագործակցության մասին, այնքան նվիրում կար այդ ամեն ինչում, որ հասկացա մենք շատ մեծ ճանապարհ կանցնենք թերևս միասին եւ մեր էջի շնորհիվ եւս Նայնեն իր ներդրումը կունենա Հայաստանի կրթական միջավայրում եւ համայնքում։ Այնպես որ Նայնե ջան, սիրով ուզում եմ խոսքը փոխանցել եւ եթե ընթացքում էլի թույլ կտակ միջամտություններ անել, ես դարձյալ զուգահեռ անպայման կմասնակցեմ զրույցին եւ ասեմ, որ թեմայի ընտրությունն էլ միասին ենք արել, Նայնեն շատ կարեւորեց հենց ուսուցչի անձը, ուսուցչի կերպարը, ոչ թե մասնագիտական ինչ որ ուղղությամբ ենք մենք վերցրել մեր թեման, այլ ուղղակի ուսուցիչ, ով ենք մենք, ինչքանով ենք կայուն, ինչպես ենք մտածում
եւ նման հարցերի այսօր կփորձենք ինչ ենք ակնկալում եւ այդպիսի հարցերի մասին ենք այսօր խոսելու։ Սիրով, մեծ սիրով խոսք փոխանցում եմ մեր Նայնե Ղարաշորին։ Համեցեք Նայնե ջան։ Շատ շնորհակալ եմ Գոհար ջան, շատ արդեն սկսել էի ամանչել պատկերացրեք այս ստամոքսիս մեջ, սենց ոչ թե միայն թիթեռներ, սենց ահագին բաներ էր կատարում, ասում էի այս բոլորը որտեղից է գտել Գոհարը։ Շատ շնորհակալ եմ խոսքերիդ համար, իրոք, երբ ինձ տիկին, ասում են տիկին այսինչ, տիկին Ազիզյան, տիկին Ղարաշոր, տիկին Նարին, ասում եմ խնդրում եմ տիկին մի ասեք, ես Նարինեն եմ, մի հատ սովորական մարդ ձեզ պես, ձեր բոլորի պես, շնորհակալ եմ այսօր ինձ հյուրընկալելու համար ձեր տոնը, ձեր տանը, ձեր օջախը, ձեր համայնքում։ Նաև շնորհակալ եմ բոլոր մասնակիցներից նախ եւ առաջ հարցաթերթիկը լրացնելու համար, որտեղ շատ հետաքրքիր էր ձեր պատասխանները։ Եվ այսօր ներկա լինելու համար ձեր մոտ շաբաթ երեկո է, շաբաթ գիշեր, դուք ձեր շաբաթ գիշերը տրամադրել եք, որ մենք միասին անցկացնենք եւ ես խորը շնորհակալություն եմ հայտնում ձեզնից։ Գայանե ջան, քո ձեռքը տեսնում եմ եւ քեզ ձեռքով եմ անում, ողջույն, չկարողացա չբարևել, ոնց ես։ Ուրեմն այստեղ երկու հատ QR կոդ է դրված, ես սկան արեցի եւ իմ համար չի աշխատում, հույսով եմ ձեզ համար աշխատում է։ Ես երկու բան եմ ուզում սկզբից ձեզ հետ կիսել, նախքան որ սկսենք այսօրվա վեբինարը։ Առաջին այսօրվա վեբինարի լինքն է, որ ուզում եմ դուք ձեզ մոտ ունենաք, որ հանկարծ եթե, չգիտեմ, ձեր կապը շատ լավ չլինի եւ այլն, դուք ինքներդ նաեւ կարողանաք նայել։ Եթե ինչ որ մեկը mute արած չի, կարող եք mute անեք առայժմ, որտեղ ձայնը մի քիչ խանգարում է։ Բոլորդ մի հատ նայեք ձեր մայքերը եւ mute արեք, եթե խոսում եք։ Շնորհակալ եմ։ Նայնե ջան, ներողություն եմ խնդրում, մի հատ Գոհարին խնդրենք, թող բոլորի միկրոֆոնները անջատի, դուք ձերը նորից կմիացնեք, որտեղ կողքից ձայներ կան։ Հիմա դուք միացրեք, ես անջատեցի բոլոր միկրոֆոնները, Շատ լավ, լսում եք ինձ։ Լսում եք ձայնս, հա, եղավ, շատ լավ։ Ուրեմն Շատ լավ, երկու հատ QR կոդ կա, իմ մոտ չի աշխատում, մի հատ տեսեք ձեզ մոտ աշխատում է թե ոչ, մեկը presentation-իս համար է, մեկն էլ մի հատ հարցաթերթիկ է, ինչպես ասած, ինքնագնահատման ուղեցույց է, որ դուք հետո կլրացնեք ձեզ համար։ Ուրեմն այդ երկուսը դուք պիտի ունենաք, որ այսօր կարողանաք, ասենք, ակտիվորեն մասնակցել։ Շատ լավ։ Հիմա արդեն ես կսկսեմ իմ screen share-ը, ինչպես ասած, մեկ վարկյան, այստեղ ես կիսեմ share screen։ Շատ բարի։ Շատ լավ, ուրեմն սկսեցինք, ուսուցիչը որպես կայունություն փոփոխությունների ժամանակաշրջանում։ Ես իրոք ինձ բախտավոր եմ զգում, որ ձեր մեջ եմ գտնվում, ես մեծացել եմ մի հատ տան մեջ, որը մեր տան, ինչպես ասած, թագուհին, մեր տան մայրը ուսուցիչ է եղել նաև, իմ մամաս հայոց լեզվի եւ պատմության ուսուցիչ է եղել, եւ Իրանում, որտեղ ես ծնվել եմ, եւ Լոս Անջելեսում, եւ նույնիսկ պատկերացրեք Ավստրիայում, որտեղ մենք 8 ամիս ժամանակ անցկացրեցինք, եւ գիտեմ, որ ինքը որպես հայկին, իմ մայրս, եւ մեր գաղութի, ինչպես ասած, սյուներից մեկը, հենարաններից մեկը իրոք կայունություն էր ներշնչում եւ դեռ ներշնչում ինքն իրենից, իր գոյությամբ։ Ուրեմն ձեր գոյությունը, ձեր ամեն ինչը շատ կարևոր է, որովհետև դուք ոչ թե ինքներդ միայն ձեզ համար եք ապրում, դուք գիտեք, որպես ուսուցիչներ, ուսուցչուհիներ, եւ գիտեմ մի քանի տղամարդիկ էլ երևի կան մեր մեջ, բայց ինչքան անուններ ես նայեցի, երևի 90% կանայք են։ Ուրեմն սա այսօրվա թեման նվիրված է ձեզ։ Շատ ուրախ եմ, որ այստեղ եք։
մի քիչ առաջ կիսեցի իմ երախտապարտությունս Գոհար ջան Խաչատրյան դու ասեցիր որ այս ընթացքում դու նաև կմիջամտես եւ կմեկնարկես խնդրեմ ես դա շատ կուզեմ so ինչ որ այս ընթացքին ինչ որ ժամանակ որ պետք է խնդրում եմ քո մտածածը կամ մեկնարկնել խնդրեմ ավելացնես այս խոսքերին Ես ինքս էլ շատ ուրախ եմ, ես փոխանցեմ մեր լսարանի նաև զգացողությունները, որովհետև մեզ շատ են գրել առանձին մեսենջերով, որ շատ շնորհակալ ենք նման հանդիպում կազմակերպելու համար եւ իհարկե մենք էլ շատ ուրախ ենք, որ այսօր հնարավորություն ունենք վերջապես խոսելու հենց մեր մասին, մեր որպես ուսուցչի մասին ու գուցե մեզ հուզող շատ խնդիրների վերհանում լինի, անկեղծ որ ասեմ ոչ մի վեբինարի ինքս այդ հայտը չեմ լրացրել, բայց այս անգամ ես էլ եմ լրացրել ինչ-ինչ ակնկալիքներով, այսինքն հնարավորություն ունենք գուցե մեր ներաշխարհին միացենց հետադարձ հայացք գցելու, հասկանալու թե որպես ուսուցիչ մենք ինչ տեսակ ենք մեր որոշումներում ինչքանով ենք կայուն, ինչքանով ենք փոփոխական, այսպիսի ակնկալիքներ ունեմ անձամբ ես եւ կարծում եմ մեր լսարանը շատ ակտիվ է լինելու ու իրենք էլ ձեռքով հաստատ իրենց ասելիքներն են մեզ փոխանցելու։ Կոնկրետ Գայանե Մովսիսյանն էր Գայանեն, որ ձեռք էր բարձրացրել, կարծեմ թե ասելիք ուներ, հնարավորություն տանք արտահայտվելու եւ ուղղակի ասենք մենք էլ ուրախ ենք, որ դուք եք այստեղ Նայնեղ Արաշոր ջան։ Գայանե ջան համեցեք։ Ես վաղուց եմ ծանոթ Նարինեի հետ, մենք բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել իրար հետ, ես էլ առիթ եմ ունեցել իր գիրքը իր կողմից նվեր ստանալու իր մակագրությամբ եւ բավականին հաճելի է իրեն լսելը որպես մանկավարժ, որպես մարդ, որպես կին, բոլոր առումներով Նարինեն իրոք ինձ հիացնում է, ես շատ ուրախ եմ, որ նորից հանդիպում ենք Նարինե ջան։ Նմանապես Գայանե ջան, իրոք սա մի հատ անկեղծ զգացում է, որ ես զգում եմ ամեն անգամ, որ շրջապատված եմ ձեզնով, ձեր բոլորով, սենց խորը բավարարություն եմ զգում եւ ամբողջականություն եմ զգում։ Շնորհակալ եմ ձեր խոսքերի համար։ Գոհար ջան, ես կխնդրեմ այս ընթացքին դու ձեր լսարանից նաեւ խոսքեր ուզես կամ chat-ը դուք նայեք, որովհետեւ Մինչև վերջի վարքյանին ես այսօրվա թեման էի պատրաստում, so կարող է պատահի շատ այդպես բաներ, սլայդներ չեմ դրել, դու կարող ես այդ մասը համակարգես խնդրեմ։ Անպայման, այստեղ Գոհար Ալեքսանյանն է գրել, որ Նայնեին ճանաչում 2 տարի հրաշք անձնավորություն է։ Շնորհակալ եմ։ Ահա, շարունակենք, եթե կան արտահայտվողներ, չունենք այս բան, Նայնե ջան, դուք շարունակենք, շարունակում եք։ Ուրեմն ինչպես Գոհարը ասեց, Holistic EDU Armenian իրականության մեջ մինչև այս պահս մի հատ համացանցային աշխատանք է եղել, իրականության մեջ այդ գրքից բխած, որովհետև գիրքը հրատարակելուց հետո, որ ավելի շատ մեթոդային գիրք է, 6 գլուխներ ունի եւ այդ 6 գլուխների մեջ ասում է օրինակի համար տնօրենի դերը ինչ է, ուսուցիչի դերը ինչ է, ծնողի դերը ինչ է, աշակերտի դերը ինչ է Գիրքը հրատարակելուց հետո, որը իհարկե ես 150 հատ ավել չեմ տպել, տպած ունեմ, դեռ չեմ վաճառել կամ ցրել, ինձ կողքից ասեցին Նարինե, բայց դու ոնց գիտես, որ այս քո գաղափարները Հայաստանում աշխատելու են։ Ու ես որոշեցի, որ ինչ որ շարք հետազոտություններ անեմ այդ վեբինարների միջոցով եւ մոտ 16 վեբինար եմ վարել այս տարի մայիսից մինչև սեպտեմբեր եւ ահագին շատ data եմ հավաքել եւ ես այդ հետազոտությունների մեջ եմ հիմա ընթացքում եմ որ իրականության մեջ ինչ է պետք որովհետեւ շատ մեծ ցանկություն ունեմ եւ այդ ցանկությունը եւ երազանքը շուտով կատարվելու է որ այս Holistic EDU Armenian իրականության մեջ լինի հասարակական կազմակերպություն որը կարողանա օժանդակի եւ աջակցի ներկայիս կրթության համակարգին Հայաստանում այսքան ուզում եի ասել, որտեղ առայժմ ես Holistic EDU Շիկագոն է, որ կազմակերպություն է, 5 տարի է արդեն, իսկ սա միայն առայժմ ես համացանցային է։ Շատ բարի։
Գիտեմ, որ մի բառով արդեն բացատրել էիք, որ ոնց եք զգում այս նոր տարվա շեմին, եւ ես հետո այդ նույն ձեր ասածները ձեզ հետ կկիսեմ, բայց այս վարքյանին ես կուզեի կիսեիք, թե մեկ բառով ներկայացրեք, որ այս վարքյանին այսօր ոնց եք զգում այս վեբինարի ընթացքին։ Ես չգիտեմ դու chat-ի մեջ կարող եք դնեք, թե չէ, ես chat-ը չեմ կարող տեսնել, բայց քանի որ ուզում ենք բոլորը մասնակցենք, բոլորը մեկ բառով, եթե կարող եք կիսվեք, ու հետո Գոհարը կարող է կիսի որոշ ձեր ասածները։ Այս պահին ձեռք ունենք ընկեր Նարինե, Ինչ ունենք։ ձեռք ունենք, բայց մեր մասնակիցը կարծես թե չի Հա։ կարող այս պահին խոսել։ Լավ, փորձենք հասկացա։ տեսնել ովքեր կցանկանան խոսել այս Հասկացա։ պահին։ Չէ, այսինքն չեն կարող գրեն, բայց կարող են խոսեն, դա ես ասում։ Հա, կարող են նաև գրել ովքեր ում համար որ չաթը բաց է, օրինակ Լուսինե Մխիթարյանը գրել է ուրախ։ Հասկացա, որոշների համար բաց է, որոշների համար չէ։ Շատ լավ։ Ուղղակի որ գրում են մարդիկ, եթե կարող ես կարդաս, ես կուզեմ լսել Այս պահին դեռ չունենք գրած, բայց չունեք, կխնդրեմ, որ հասկացա։ մի քանի մասնակից ձեռք բարձրացնեն եւ իրենց կարծիքը արտահայտեն։ Մենք ձեռք ունենք Հակոբյան Ծովինար, հարգելի Ծովինար, լսում ենք ձեզ։ Շնորհակալություն ողջույններս բոլորիդ վերջին պահին եմ հասցրել զգում եմ հանգստություն։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն, Համեստուհի Մինասյան։ Ճիշտն ասած ուզում էի այնտեղ գրեմ, բայց ոնց որ թե գրելու զրուցանը հնարավորություն չի տալիս։ Նախ առաջին ուրախություն, որովհետև Ղարաշուրի հետ բազմաթիվ սեմինարներ ենք ունեցել, շատ հանգիստ, պոզիտիվ, չգիտեմ, այնքան կարիքը կար իրա, շատ հաճելի է իրա ներկայությունը, իսկ որ գիտուսում է արդեն, դա արդեն մեկ այլ մակարդակ է, որի համար շատ ուրախ եմ ձեզ միասին տեսնել, ողջույններս։ Ես ինձ զգում եմ հաճելի։ Շնորհակալ ենք շատ, Շողիկ Գալուստյան։ Ողջունում եմ բոլորին։ Ես նույնպես շատ ուրախ եմ մասնակցել վեբինարին, ում եթե մեկ բառով երևի թե հույսերով լի, որ ավելի շատ մենք կկարողանանք դաստիարակել մի սերունդ, պիտանի կլինի եւ հասարակությանը եւ կզարգացնի իրականում մի 10 տարի հետո այն երեխաները, որոնց մենք ենք կրթում ու դաստիարակում, նրանք են լինելու երկրի մեր պետության հիմնասյուները, այսինքն նրանք են լինելու շարժիչ ուժը, որը մեր երկիրը կամ կտանի զարգացման կամ ընդհակառակը մենք աշխատենք ունենանք ներդրումը, որ նրանք կարողանան մեր երկիրը զարգացնել, տանել դեպի ծաղկում, այլ ոչ թե հակառակը։ Որովհետև ինձ թվում է հիմիկ մանավանդ Հայաստանում փոփոխությունները եւ այլն եւ երեխաների վարքը ավելի լավին են ձգտում, քանի որ այդքան էլ չեն փայլում հիմիկվա երեխաները եւ գիտելիքներով եւ վարքագծով ու հույսով եմ, որ մենք կկարողանանք փոխել դեպի լավը։ Շնորհակալություն, Գոհար ջան, հաջորդ ձեռքը։ Ռուզաննա Ստեփանյան։ Խնդրում ենք կարճ, հա, ընկերներ ջան, որպեսզի ժամանակի մեջ էլ տեղավորվեն։ Բարի երեկո, եթե մեկ բառով մեր հյուրի նկատմամբ ակնածանք, իսկ թեմայի նկատմամբ երկյուղացություն։ Հրաշալի։ Հաջորդ ձեռքը Գոհար ջան։ Շնորհակալություն, Աննա Մարտիրոսյան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Մեկ բառով նկարագրեմ, թե ինչ եմ զգում այսօր, մեծ ողջավորություն, ինչի համար շնորհակալ եմ իմ անփոխարինելի գիտուսին, իր ղեկավար Գոհար Խաչատրյանի գլխավորությամբ եւ իհարկե տիկին Նարինեին։ Շնորհակալ եմ։
Շնորհակալ եմ սիրելիներ, շատ զգացված եմ ձեր խոսքերով։ Եկեք առաջ գնանք։ Որ ժամանակ զրուցարանի մի քանի գրառում արագ ասեմ, հա, զգացողություններ են գրել մեր մասնակիցները, ուրախ, հետաքրքրություն, խաղաղ, նորի ու գեղեցիկի սպասում եւ ուրախություն նորից ձեզ հանդիպելու համար։ Եվ Աստղիկ Հարությունյանը ձեռք ունի, պիտի խնդրեմ շատ կարճ ընկերներ ջան, որտեվ անելիքները շատ են, Աստղիկ Հարությունյան, Շողիկ Գալուստյան, արագ իրենց էլ լսենք ու անցնենք առաջ։ Բարի երեկո ձեզ, շնորհակալություն եմ հայտնում այս տարի համար։ Ինձ հաղորդում է դրական էներգիա, լավատեսություն, ներուժ, որ կարողանանք համառորեն ընթանալ առաջ։ Որի համար շնորհակալություն եմ հայտնում։ Խնդրեմ, շնորհակալ ենք մենք։ Եվ ահա, Աշխեն Խաչատրյան։ Բարև ձեզ, փորձեմ առավել կարճ։ Ուրեմն ձեր նկատմամբ վստահությունն ու իմ ուժերի հանդեպ հավատը ինձ առաջ են տանելու եւ հուսով եմ, որ մեր վերջնարդյունքը շատ լավ է լինելու, իհարկե ձեր շնորհիվ։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք եւ Շողիկ Գալուստյանին էլ լսենք ու անցնենք առաջ։ Շողիկ ջան, համեցեք։ Ես արդեն ասել եմ խոսքս։ Հա, կներեք, ուրեմն ձեր ձեռքը մնացել է։ Հա, երեք շուտ եմ ուղարկել, նորեք դες։ Շատ լավ։ Ալիսա Սահակյան, ձեր ձեռքերը խնդրում ենք իջեցրեք, ովքեր արդեն խոսել են։ Երեկո, ես էլ կարոտ էի զգում, կարոտել է երկուսիդ էլ եւ ձեզ Գորջան եւ Տիկին Նարինեին։ Ես առիթ։ Այո, ձեզ շնորհակալություն։ Եվ Արմինե Օհանյան։ Ձեզ մեկ բառով կապել աջակցություն ուսուցչական համայնքի համար։ Մեկ բառ։ Շնորհակալ ենք։ Դե Նարինե ջան, շարունակենք։ Ահա։ Շարունակեցին Գորջան, մի հատ ինձ կասես, ինչքան ժամանակ ունենք։ Նարինե ջան, դու ինչքան կսահմանել ես, մենք չենք շատ, այսպես չգիտեմ, ինչքան դու պատրաստ ես մեզ հետ աշխատել։ Մեր լսարանը համբերատար լսելու է։ Ես մտածում էի գուցե ժամ ու 15 րոպե տևի ընդհանրապես ինձ տենց է թվում, բայց հիմա կգնանք առաջ կգնանք, տեսնենք ինչքան կտևի, եթե կուզենք ապագայում կարող ենք երկրորդ մաս ունենալ, բայց լավ, շատ լավ, չենք խոսել այդ մասին։ Այդ դեպքում Նայնե ջան, այսպես անենք, մենք սահմանենք 3-ից 4 ձեռքով 4 ձեռք ունեցողի լսենք, մնացածը գրեն զրուցարանում, որպեսզի կարողանանք ժամանակի մեջ տեղավորվել։ Շատ լավ, եղավ։ Կներեք մի բան ասեմ ու հազար ներողություն, ուղղակի ես ուզում եմ գրել, իմ մոտ չկա չաթը գրելու հնարավորություն, ինձնից է խնդիրը։ Աշխեն Խաչատրյան ջան, հիմա մենք շարունակենք, Գոհար Գրիգորյանը փորձի ձեզ օգնել, լավ։ Լավ, հիմա կբացեմ ես։ Շատ լավ, եղավ, շնորհակալ եմ, սիրով։ Ուրեմն այսօր մենք ուզում ենք ստեղծել անկեղծ եւ աջակցող միջավայր եւ այդ կարող եք մյուտ անել։ Գերներ ջան, բարձրախոսները անջատեք, հա։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Երբ մենք հավաքվում ենք, իմ նպատակն է, որ մենք ստեղծենք անկեղծ եւ աջակցող տարածք եւ միջավայր։ Դա նշանակում է, որ դուք կարող եք մասնակցել այնքան, որ ցանկանում եք մասնակցել։ Եվ դա նշանակում է, որ լսելն էլ մասնակցել է, այսինքն անպայման չի, որ խոսեք, ձեռք բարձրացնեք եւ այլն։ Մասնակցեք այնքան, որ դուք ուզում եք, այնքան, որ ցանկանում եք։ Ընդհանրապես նախկինում, երբ մենք վեբինարներ ենք ունեցել, ես այս ընդհանուր համաձայնությունները կիսել եմ սկզբում, որովհետև դա կարևոր է, որ մասնակիցները ինչ-որ նորմեր ունենան հանդիպման համար։ Մեկ հատ անգլերենով գիրք կա, կոչվում է The Four Agreements, 4 համաձայնությունները, և այս համաձայնությունները, որը տեսնում եք այստեղ գրված, այդ 4 համաձայնությունների վրայից ենք մենք մշակել։ Մեկ հատ առիթ տամ, որ կարդաք։
Եվ հրավիրում եմ ձեզ, որ ամեն մեկդ սրանցից մեկը որոշեք, մեկ հատը, եւ փորձեք ապագա 45-50 րոպեվա ընթացքում, որ մենք իրար հետ դեռ հանդիպելու ենք, այդ մեկ հատը ակտիվորեն օգտագործեք։ Շատ լավ։ Մի բան ունեիր ասելու Գոհար։ Չէ, ես մտածում էի ամեն մեկը թող իր մոտ գրառի եւ վերջում երևի թե կասի, հա, թե ինքը որ կետներ ընդունել եւ ինչքանով կարողացավ պահել դա։ Կարելի է։ Ինչու եւ ոչ։ Շատ լավ։ Շատ լավ։ Քանի որ այսօր մենք խոսելու ենք բարեկեցության մասին, ես կուզեի, որ սկսենք մի հատ ընդհանուր շնչառությամբ։ Գիտությունը արդեն հիմնել է եւ պարզել է հետազոտության միջոցով, որ մարդիկ, մեծ մասամբ մարդիկ խորը շունչ չեն քաշում։ Մենք բոլորս մակերեսային ենք շնչում։ Եվ այդ մակերեսային շնչելը մեզ առիթ չի տալիս, որ մենք ընդհանրապես հանգիստ լինենք։ Ուրեմն այս վեբինարի ընթացքում եւ եթե մասնակցել եք իմ վեբինարներին, դուք գիտեք, որ ես ոչ թե ուզում եմ միայն թեմաների մասին խոսեմ, այլ ուզում եմ այդ ընթացքում մենք նաեւ կարողանանք փորձենք որոշ բաներ եւ շնչելը ամենահեշտ բանն է, խորը շնչելը։ Ուրեմն այսօրվա խորը շնչի մարզանքը կոչվում է քառակուսի շունչ։ Եվ հետեւյալ ձևն ենք մենք շնչում 4 հաշվելով 4 մենք ներշնչում ենք 1 2 3 4 4 շունչ պահում ենք 4 շունչ արտաշնչում ենք եւ 4 շունչ պահում ենք նորեն այդպես քառակուսի պես 4 4 4 4 4 պահում ենք 4 շնչում ենք 4 պահում ենք 4 արտաշնչում ենք 4 պահում ենք դա մենք անելու ենք միասին 4 անգամ ես առաջին երկուսը կհաշվեմ հետո դուք ինքներդ ձեզ համար կհաշվեք անգլերենով կոչվում է square breath okay եղավ սկսենք ուրեմն շնչում ենք պահում ենք արտաշնչում ենք պահում ենք շնչում ենք պահում ենք արտաշնչում ենք ու պահում ենք մեր շունչը շնչում ենք պահում ենք մեր շունչը արտաշնչում ենք ու պահում ենք վերջի անգամ դուք հաշվեք Ես ահագին հանգստացա արդեն եւ ասեմ ձեզ, ընդհանրապես իմ վեբինարների սկզբում եմ ես սրանցից մեկը դնում, իմ համար է նախ եւ առաջ, բայց իրականության մեջ ավելի շատ օքսիգենը, որ հասնում է մեր բջիջներին, մեզ հանգստացնում է։ Ծրագիրներ կան Ամերիկայում, դպրոցներում, օրինակ մեկը կոչվում է Calm Classroom, այսինքն հանգիստ դասարաններ, որ այսպիսի շնչառական մարզանքներ են սովորեցնում երեխաներին եւ մեծերին։ Եվ օրը 3 անգամ դա կատարվում է առավոտյան շուտ, ճաշից հետո եւ նախքան տուն գնալը։ Եվ շատ հետաքրքիր է, որովհետեւ մեկ-մեկ դասարան ես մտնում ու տեսնում ես երեխաներն են վարում դա եւ դասատուն էլ իրանց հետ միասին անում է։ Ես շատ հաճախ քշելու ժամանակ, արդեն դա սովորություն է դարձել իմ համար, տրաֆիկի մեջ որ նստած եմ, դա իմ շնչելու, խորը շնչելու ժամանակն է, օրը մի քանի անգամ։ Շատ բարի, անցնենք առաջ։ Մենք էլ թեթևացանք։ Հա, չէ, արդեն ավելի sense։ Ես այս սլայդը այստեղ կթողնեմ, ես ուզում եմ միա դուք նայեք ձեր տված պատասխաններով ես այս ինֆոգրաֆն եմ ստեղծել, մենք 3 հատ հարց էինք հարցրել ձեզնից, ինչպես եք զգում ներկայիս պահին, տարվա սկզբում,
Ինչ ակնկալիքներ ունեք ընդհանրապես այսօրվա վեբինարից եւ ինչ եք ցանկանում։ Շատ հետաքրքիր էին ձեր պատասխանները, ես մի քանի անգամ գնացել եւ նորեն նայել եւ հետազոտել եմ։ Ուրեմն բարեկեցության եւ ներքին վիճակը, մարդկանց ներքին էներգետիկ վիճակը շարունակաբար նշված էր որպես մի կետ, որ ուշադրության կարիք ունի։ Ինչպես տեսնում եք, բոլոր մարզերից, բոլոր Երևանից մինչև Վայոց ձոր, բոլոր տեղերից մենք արձագանք էինք ստացել։ Եվ երբ մենք հարցրել էինք, որ ինչ է ձեր ամենամեծ կարիքը, մեծամասնությունը ասել էիք, որ դուք նոր դիտանկյուն եք փնտրում ընդհանրապես։ Դա առաջի պահանջն էր, երկրորդը պարզ աջակցություն եւ հստակություն եւ ուժ եւ հանգստություն։ Առավել եւս ասեմ, հոգեբանական եւ մասնագիտական սահմաններ այդ երկու կետերը նաեւ այն կետերն էր, որ շատ նշված էր, որպես աջակցության կետեր։ Եվ այսպիսի բան, մենք զգում ենք անհանգստություն, բայց փնտրում ենք ուժ, որովհետև նաև շատ լավ բաներ կար ասած, չէ, մենք հանգիստ ենք, մենք լավ ենք եւ այլն։ Մենք տեսնում ենք խառնաշփոթ, բայց ստեղծում ենք հստակություն։ Մենք հոգնած ենք, բայց գտնում ենք նոր դիտանկյուն։ Այսինքն կայունությունը անշարժություն չի, էսթետիկ չի, այսինքն դա շարժողական պիտի լինի։ Եվ ավելի շատ հավասարակշռություն է եւ այդ հավասարակշռությանը այսինքն մեր ենթագիտակցությունից դա դուրս պիտի լինի, մենք պիտի դա գիտակցենք, որ ընդհանրապես մենք պիտի հավասարակշռված լինենք բոլոր կետերում, որպեսզի կարողանանք այս աշխատանքը տանենք, քանի որ մենք մեր համայնքների կայունության սյունն ենք։ Ահավասիկ առավելս, ինչպես ենք մենք մտնում մեր նոր ուսումնական տարին։ Գիտեք այս ինֆոգրաֆները ինչպես են, այն բառերը, որ ավելի շատ են ասվում, ավելի մեծ են գրվում, անհանգիստ, լարված, սպառողական, խառնաշփոթ։ Ու ես մտածում էի, շատ լավ, օրինակ ես դպրոցի տնօրեն եմ, իմ դասատուներս այսպես են մտնում մեր դպրոցը, դա ինչ է նշանակում դասարանի համար, որովհետև հետո այս մարդիկ գնում են եւ կանգնում են լսարանի առաջ։ Ուրեմն իմ պատասխանատվությունը որպես տնօրեն ինչ պիտի լինի։ Եվ առավել եւս ասեմ, այս տարի, հենց տարվա սկզբին, մեկ հատ դպրոց կա, կարիքավոր երեխաների դպրոց է, 16-ից 20 տարեկան իրանց կյանքի հմտություններ են սովորեցնում եւ ամեն շատ հետաքրքիր դպրոց է, ամեն դասարան օրինակ մի հատ simulation-ի պես է, ինչպես ասած, կահավորված, մեկը օրինակ խանութ է, մեկը ննջարան է, մեկը խոհանոց է եւ այլն։ Այս դպրոցում ունեն մոտավորապես 40 ուսուցիչ եւ 85 ոչ թե օգնական, այլ երեխային աջակցող մարդիկ։ Ու այդ 85-ի համար ինձ հրավիրել էին, որ ես սեմինար ներկայացնեի, ու այս թեման, որի մասին այսօր մենք պիտի խոսենք, այս թեմայով էր այս թեմայով էին ուզում ես նյութ ներկայացնեի, որովհետև այն տնօրենները, այն կազմակերպիչները, այն վարիչները, որ իրոք ուշադրություն են դարձնում, գիտեն, որ մենք իրոք պիտի շատ մեծ աջակցություն ցույց տանք մեր դպրոցի մեծերին, որովհետև իրենք աշխատում են երեխաների հետ։ Ու իրենք այդպես ինձ հրավիրեցին այսպիսի մի սեմինար, ոչ թե միայն խոսենք բարեկեցության մասին, ես partner ունեմ, ինքը իմ հետ է աշխատում, ինքը նաև ցույց է տալիս, այսպես կշնչենք, այսպես խոտաբույսեր կօգտագործենք, այսպես գիշերները եթե ուզում ենք քնենք, այսպիսի մի միջավայր պիտի ստեղծենք, այսինչ կինոներ կես ժամ նախքան քնելը չնայել, այսինչ բաներ չուտել, օրինակ։ Շատ բարի։ Նախքան որ շարունակենք, ուզում եմ ձեզնից լսել, ինչ եք մտածում այս սլայդների մասին, որ ես ձեզ հետ կիսեցի, որ իրականության մեջ ձեր պատասխաններն էր այդ 3 հարցերին։
եւ 200 կարծում 243 հոգի վերջի անգամ որ ես նայեցի 243 հոգի պատասխանել էին լսենք մի քանիսից Այո, լսենք տեսնենք ձեռքով ընկերներ ջան Չունենք պատասխանողներ Ահա Վարդուհի Վարդանյան համեցեք Բարի երեկո ողջունում եմ բոլորիդ առաջին անգամ եմ այս հարթակում այստեղ ես լայվներում ինչ որ տեսա սա իմ ներաշխարհն էր կարծես դուք խոսում եք իմ մասին ամբողջությամբ իմ ներաշխարհն էր Վարդուհի ջան գուցեի քեզ ասել որ գիտեք ես որ նայում եի այդ պատասխանները միայն մտածում էի հիացած էի որովհետև մտածում էի որ մարդիկ անկեղծ են եւ այդ անկեղծությունը շատ կարեւոր է եւ ես շատ ուրախ եմ որ մենք կարող ենք իրոք նայենք հայելու մեջ եւ ասենք որ ես այս վարքյանին այսպես եմ զգում Okay եթե այդպես եմ զգում հիմա ինչ պիտի անես խնդրեմ մի նախադասություն էլ կարելի է ես երկար չեմ խոսի ուրեմն եւ այս իրավիճակում ես ուսման արդյունավետությունը այսինքն արդյունքները բարձր չեմ կարող ակնկալել երբ ուսուցիչը մտնում է դասարան հոգնած լարված հոգեկան ոլորտը մի քիչ անկայուն վիճակում ինքը չի կարող լավ արդյունք այդտեղ ապահովել այսքանը եւ մի բան էլ ասեմ ես ձեր սլայդում նշված մարզերում չտեսա Արագածոտն մարզը որովհետեւ ես այդ մարզից եմ ինձ հետաքրքրեց չէ կա ուղղակի ես ուրիշ մի հատ սլայդ ստեղծել էի որ Արագած նոտը դրել էր ուղղակի կա անպայման կա եւ մեկ հատից ավել Եվ ես մի ավելացում էլ անեմ օրինակ ես ճիշտ չեմ համարում երբ ուսուցիչը մեկ օրում դասավանդում է ենթադրենք 4 դասաժամ որովհետեւ այդտեղ այդ ուսուցիչը հոգնում է ֆիզիկապես եւ այդտեղ ես էլի չեմ ակնկալում բարձր արդյունքներ մարդ չէ որ դասավանդելուց էներգիա ուժ ռեսուրս է ծախսում հոգնում է իսկ հոգնածությունը լավ արդյունք չի տալիս ես այստեղ օրվա կտրվածքով ես նախատեսում եմ օրեկան ուսուցիչը պետք է պարապի 2 դասաժամ ոչ ավել որպեսզի լավ արդյունք ունենա իսկապես նպատակային դասն իրականացնի այսքանը Լավ շնորհակալ ենք Վարդիթեր Խաչատրյանին լսենք Նարինե ջան Մյուսները կարող են զրուցարանում գրել ընկերներ ահա բարև ձեզ Բարև ձեզ շնորհակալ եմ այս հանդիպման համար ես էլ առաջին անգամ եմ միանում եւ հետաքրքիր է անդրադարձ ենք անում ինքներս մեզ որը շատ դեպքում երևի չենք էլ այսպես ուշադրություն դարձրել դրան բայց դա իսկապես շատ կարեւոր է թե դու ինչ հոգեվիճակում ես եւ ինչպես ես փոխանցում այդ քո հոգեվիճակը քո լսարանին եւ իսկապես մենք ես հիմա հասկանում եմ որ մենք էլ այսպես հապշտապ կամ մի դասարանից մյուս դասարանը ես ինքս շատ ժամերով ասենք շատ ժամեր ունեմ եւ օրը ոչ միայն 4 այլ 6 եւ 7 ժամ եմ պարապում եւ վերջին ժամին արդեն ես սպառված եմ լինում հոգնած եմ լինում եւ այո այդ իմ այդ հոգնած վիճակը կարծես փոխանցում եմ աշակերտներին չնայած իրենք էլ են արդեն հոգնած լինում եւ այո պետք է ուսուցիչ բարձր տրամադրություն ունենա կարևոր է նաև թե ինչ լսարանի հետ ես աշխատում որ դասարանի հետ ես աշխատում ամեն դեպքում այդ խառնաշփոթ այս նոր տարին որ սկսում ենք շատ բաներ կիսատ է մնացած լինում նոր պիտի հարած լինենք ամեն դեպքում ճիշտ եք ասում մենք պետք է լինենք հանգիստ որպեսզի դա փոխանցվի մեր լսարանին շնորհակալություն շնորհակալ ենք ահա մեկ հոգու էլ լսենք Այո, Ռուզաննա Ստեփանյանին լսենք։ Կներեք, ես ուղղակի չկարողացա ձեռք չբարձրացնել, որովհետև շատ հոգեհարազատ էր եւ թույլ տվեք հակադրվել մեր նախկին խոսողուսուցիչներին, որովհետև ես բավականին փորձ ունեմ, արդեն 67 տարեկան եմ, աշխատել եմ դպրոցում 20 տարեկանից եւ երբեք չեմ հոգնել Պարապել եմ 30 ժամ, դասղեկություն եւ մնացած ամեն ինչը, հենց հիմա այդ պատահակը ամեն մի դասը ինձ համար տոն է, գլխացավով, մեջկացավով մտել եմ,
բարձր տրամադրությամբ դուրս եմ եկել։ Դասարանը դա եւ դասը երբեք ինձ չի հոգնեցել, անկեղծ եմ ասում։ Եկե Ուզաննա ջան, գաղտնիքը կասեք։ Գաղտնիքը չգիտեմ, երևի սերն է։ Սեր, Երևի ես սեր դա եմ առարկայի նկատմամբ Այո, եւ երեխաների շնորհակալ եմ։ նկատմամբ։ Շատ ապրեք եւ եւս մեկ Պատանքի։ ձեռք ունենք Նանե ջան, եթե դու ունես արձագանքելու, եթե չէ լսենք նաեւ Էլմիրա Հարությունյանին։ Լսենք։ Ահա։ Բարի երեկո։ Շնորհակալություն հետաքրքիր վեբինարի համար։ Սիրելի Նարինե, ինձ շատ դուր եկավ ձեր շնչառական վարժությունները, ասեմ, որ այս պահին մեր դպրոցում դասավանդիր հանուն Հայաստանի կազմակերպության կողմից իրականացվում են դասալսումներ եւ մեզ տրամադրել են մի քանի վարժանքներ, որոնց մեջ է մի հետաքրքիր վարժանք վերնագրված Ժպտաշունչ։ Այսինքն, ուրեմն տեսեք, դասարանում կազմակերպեցի խաղ, խմբային աշխատանք եւ խմբերից մեկը բնական է հաղթող ճանաչվեց, մյուս երեխաները տխրեցին եւ որ վարժանքը ես կիրառեցի, հենց այդ ժպտաշունչը։ Ուրեմն շնչում ենք, ասում է շնչեք, ուսուցիչն էլ աշակերտների հետ։ Շնչեցինք, արտաշունչ անելիս պետք է ժպտալ։ Երկրորդ անգամ ավելի լայն ժպտալ, երրորդ անգամ այնպես անել, որ աչքերը ժպտան։ Եվ ստացվեց, որ իսկապես վարժանքը շատ աշխատեց եւ դասարանում լարվածությունը եւ սովորողների եւ իմ։ Այնպես որ ձեր ասած, ներկայացրած այդ շնչառական վարժությունները իսկապես աշխատում են եւ դասի ժամանակ ես դա արել եմ ու ստացվել է։ Շնորհակալություն ձեզ այդ ամենը մեզ տրամադրելու համար։ Շնորհակալ եմ, որ կիսեցիք, բայց տեսեք ինչքան նուրբ ձևով եք դուք դա օգտագործել, երբ մի մասը հաղթել են, իսկ մյուս մասը կրվել են, չէ՞։ Դուք ժպտաշունչն եք օգտագործել, որ իրենք նաև այդ իրավիճակից դուրս գան, այսինքն ես նաև գնահատում եմ ձեր օգտագործման ժամանակը եւ ձևը, դա գնահատելի է։ Եվ մի բան էլ ասեմ, եթե մենք ասում ենք փափուկ հմտությունների մեջ, հուզական սոցիալական հմտությունների մեջ մտնում է ինքնաճանաչում եւ ինքնակառավարում, սոցիալ ճանաչում եւ սոցիալական հարաբերություններ ունենալ եւ կարողանալ խնդիրներ լուծել։ Այդ ինքնաճանաչում եւ ինքնակառավարման մեջ մենք ոնց պիտի ինքնաճանաչենք եւ ինքնակառավարենք, եթե չենք կարող շնչենք եւ հանգիստ լինենք։ Այսինքն այդ շնչելը իրականության մեջ այդ SEL social and emotional learning-ի սկիզբն է իրականության մեջ։ Շնորհակալ եմ, որ կիսեցիք։ Գոհար ջան, որևէ բան գրած կա լսարանում նախքան որ մենք արժև անցնենք։ Չէ, մեկ էլ մի հոգի ձեռք ունի, եթե թույլ կտաս Նայնե ջան, Գայանե Մաթևոսյանը ձեռք ունի։ Okay։ Գայանեին էլ լսենք, չնեղացնենք։ Հա, մյուս նախորդ ուսուցչուհին որ խոսեց, դրա համար ձեր բարձրացրեցի, այո, ես էլ դպրոց եմ մտնում մեծ ոգևորությամբ, որովհետև այդ աշխատանքը ես սիրում եմ, երեխաներին սիրում եմ եւ 20 թվականի պատերազմից հետո, երբ որ Արցախից հետ եկա Երևան, ես ուրիշ տեղ չէի պատկերացնում իմ աշխատանքը ու փնտրելով գտա նորից Նանեն գիտի այդ պատմությունները ու ես այո դպրոց եմ մտնում մեծ ոգևորությամբ ու իմ ուրախությունը, իմ ժպիտը, իմ, չգիտեմ, ոգևորությունը փոխանցում եմ նաև իմ երեխաներին եւ մտածում եմ, որ յուրաքանչյուր ուսուցիչ այդպես պիտի լինի։ Քո հոգսը, քո ցավը, քո տխրությունը թողում ես տանը, դպրոց մտնում երեխաներին ոգևորելու ու ժպիտ պարգևելու համար, նաև գիտելիք տալու։ Շնորհակալ ենք Տիկին Գայանե ջան, հիմա լսենք Նարինեին։ Շնորհակալ եմ ձեր բոլորի պատասխանների համար։ Բոլորը ճիշտ եք, այստեղ սխալ մարդ չկա, ասեմ ձեզ, որովհետև ամեն մեկս յուրահատուկ ենք։ Այդ վերջի երկու խոսողները խոսեցին այն բանի մասին, որ իրենց աշխատանքում եւ կտեսնեք անիվի մեջ, այս մի բաժին է, 8-ից մի բաժինն է։ Իրենք լավ են զգում, բայց այդ մյուս մասերն էլ պիտի մենք ինիկատի առնենք։ Ես այստեղ մի հատ ակնարկում եմ ուզում անել, որտեղ ես միշտ տրամվայի մասին եմ խոսում նաև, մենք պիտի տրամվայի հետ հաշվի նստենք նաև, որովհետև տրամվայի ազդեցությունը
ոչ թե միայն որովհետև մենք մեր ժենետիկի մեջ տրամվա ունենք, որտեղ ցեղասպանված ազգ ենք, մենք այնպիսի մի տարածաշրջանում ենք գտնվում, որ շարունակաբար ինչ որ վտանգներ կա, դուք շատերդ զինվորների մամաներ եք, նահատակների ծնողներ եք, բարեկամներ եք, այդ ամեն ինչի վրա նաև այն մեծ պատասխանատվությունը, որ դուք կիրառում եք որպես հասարակական աշխատող դպրոցներում սերունդ կրթող, եւ ոչ թե միայն այդ մեծ բաները, նույնիսկ փոքր բաները կարող է տրամա ստեղծել մեր մեջ։ Եվ երբ մենք տրամա ենք, ինչպես ասած, ունենում կամ շատ մեծ ստրեսներ ենք ունենում, դա մեր մարմնի վրա է ազդում, դա մեր nervous system-ի վրա է ազդում, դա մեր կարգի վրա է ազդում, եւ դա չի մեզ թույլ տալիս եւ առիթ տալիս, որ մենք լինենք մեր լավագույնը։ Ուրեմն մենք պիտի այս ամեն ինչի հետ հաշվի նստենք, որովհետեւ այսպիսի մի բան կա, եռակի ուժը, այն ամեն ինչը, որ մենք կարողանանք մեզ համար առաջ անենք, դա հետո փոխանցվում է մեր թիմերին, մեր ընտանիքներին, մեր լսարանին, մեր աշակերտներին եւ հետո համայնքին։ Այսինքն ցանկացած փոփոխություն, ցանկացած լավ բան սկսում է մեզնից, ցանկացած վատ բան։ Այսինքն այդ հարաբերությունը երկկողմանի է։ Երբ մենք հոգ ենք տանում մեր մասին, մեր մանկավարժների մասին, ստեղծում ենք դպրոցներ, որտեղ յուրաքանչյուր երեխա հնարավորություն ունի ծաղկելու։ Եվ այս երեք արժեքները ես շատ կարևոր եմ համարում, բարեկեցությունը պիտի լինի առաջնային, այսինքն դպրոցները պիտի լինեն այդ բուժում բառը Հայաստանում կամ հայկական դպրոցներում լավ չի հնչվում, երբ ես օգտագործել եմ, մարդիկ չեն սիրում, so կարող ենք ասենք վերականգնողական։ Դպրոցները պիտի լինեն վերականգնողական եւ ոչ թե վնասեն։ Դպրոցները երբեք չպիտի վնասեն։ Ամբողջական դպրոցներ, ամբողջական երեխաներ, այսինքն եթե մենք ասում ենք whole child, այդ whole child-ը մենք չենք կարող ստեղծել, եթե մենք դպրոցը որպես ամբողջություն չենք տեսնում, եւ այդ մանկավարժներին այդ ամբողջության մեջ մենք նաեւ չենք ներառում։ Եվ երրորդը, մենք ընդհանրապես միմյանց միասին սա ամեն ինչը կարող ենք անենք, այսինքն եւ այդ փոխհարաբերությունը, այդ collaboration-ը պիտի շատ մտածված լինի։ Շատ լավ, անցանք առաջ։ Ես վերջում կանեմ մի հատ էլ ձեզ հետ շնչառության մարզանք, որովհետև հիմա ուզում եմ արդեն մեր ժամանակը save անեմ։ Եթե այս անիվը տեսած լինեք նախապես, հայերենն էլ թարգմանած ունեմ եւ ձեզ հետ կկիսեմ, եթե այդ QR կոդերը դուք սկան արեցիք, հիմա կտեսնեք, որ այս անիվը հայերենով դուք կտեսնեք ձեզ մոտ։ Ուրեմն բարեկեցության շրջանը 8 բաժիններ ունի։ Բարեկեցության շրջանը հետազոտություններից ելած մի հատ resource է, որ ստեղծվել է, եւ իրականության մեջ ասում են, որ այն մարդիկ, այսինքն բոլոր մարդիկ ներկայիս աշխարհի իրավիճակում, երբ կան խնդիրներ, երբ կա շատ ստրես եւ այլն, մենք այս անիվը կարող ենք օգտագործենք մեր բարեկեցությունը բալանսի մեջ պահպանելով, որպեսզի մեր բջիջները չհիվանդանան սիրելիներ, որովհետև այդ շատ ուժեղ ստրեսը հիվանդություն է պատճառում եւ մեր կյանքը կարճանում է, մեր կյանքը կտրում է, մենք հիվանդանում ենք։ Ես հենց իմ ընտանիքի մեջ մորս եւ հորս տարբերությունն եմ տեսնում եւ տեսնում եմ, որ մայրս, որ իրոք այս օրենքները հետեւել է ժամանակի ընթացքում, այս ամեն ինչը ինքը հասկացել է, կիրառել է եւ իր կյանքը, իր առողջությունը շատ ուրիշ է, քան իմ հայրս։ Եվ դուք որպես ձեր ընտանիքի կայուն սյուներ, մեր համայնքների այդ անձնավորությունները, որ այսքան պատասխանատվություններ ունեք, այս բոլոր կետերը դուք պիտի իր հետ հաշվի նստեք։ Okay, շատ խոսեցի։ Հիմա ասենք առաջ։ Ուրեմն, բարեկեցության անիվը ունի 8 մաս, ինչպես ասեցինք, հուզական, հոգևոր, մտավոր, ֆիզիկական, միջավայրային, ֆինանսական եւ մասնագիտական։ Երկուսը խոսեցիք ձեր մասնագիտության մասին օրինակ։ Հիմա մենք մի քանի րոպեից հետո ինքներս մեզ պիտի
Մի րոպե, ինքնագնահատենք, այո, որոշ մեկ ինքնագնահատել։ Ինքներս մեզ պիտի ինքնագնահատենք։ Ուրեմն այս անիվը դուք կտեսնեք մի քիչ հետո, 1-ից 5 ինքներդ ձեզ պիտի գնահատեք, թե այդ մասում դուք ոնց եք զգում ձեզ։ Շատ լավ։ Ուրեմն շատ արագ մասերը ներկայացնեմ, ներքին եւ ֆիզիկական կայունություն ու հուզական մասը, Գոհար կարող եք ինձ օգնես մի հատ արագ կարդանք այս մի քանի բաները։ Իհարկե անպայման։ Հուզական մասը ես արագ կկարդամ, կյանքի իրավիճակների արդյունավետ հաղթահարում եւ գոհացուցիչ հարաբերությունների ստեղծում։ Պիտի մեկնաբանենք Նայնե ջան, թե կարդալով գնամ։ Միայն կարդալով գնա։ Շատ լավ։ Ֆիզիկական ակտիվություն, սննդակարգ, քուն, շատ կարևոր կետեր եւ մտավորը ստեղծագործական ունակությունների բացահայտում եւ գիտելիքների ընդլայնում։ Սրանք մեր անձնական էներգիայի հիմքերն են։ Շատ կարևոր։ Եվ ասեմ ձեզ, երբ ես այս թերթիկը տալիս եմ ուսուցիչներին, որ իրենց գնահատեն, այս 3 կետերը ընդհանրապես ամենացածր գնահատումն են ստանում։ Շատ լավ։ Հիմա երկրորդը, խնդրեմ Գոհար։ Հա, սիրով, թող բացվի, դեռ չի բացվել։ Ահա, միջավայր եւ իմաստ։ Հոգևորը կյանքի իմաստի եւ նպատակի ընդլայնում, միջավայրայինը ներողություն, առողջություն, հաճելի եւ խթանող միջավայրում գտնվելու շնորհիվ։ Արդյոք ձեր միջավայրը նպաստում է ձեր աճին։ Մասնագիտական եւ սոցիալական ներդաշնակություն, մասնագիտականը, աշխատանքից ստացվող անձնական բավարարվածություն։ Սա ներառում է սահմանների գծումը, որի մասին նշել էի հարցման մեջ։ Սոցիալականը, կապվածության եւ պատկանելության զգացում եւ ֆինանսականը բավարարվածություն ներկա եւ ապագա ֆինանսական վիճակով։ Շնորհակալություն։ Ուրեմն բարի։ Ուրեմն սա այդ 8 կետերն են, չգիտեմ այս նկարը ինչու չի գալիս, բայց իրականության մեջ հիմա ես share this tab։ Այս հարցաթերթիկն եմ ուզում ձեզ հետ կիսել, ուրեմն 3 հատ tab ունի, ինչպես տեսնում եք այս անկյունում, առաջինը ձեր բարեկեցության անիվը։ Ուրեմն 1-ից 5 դուք իրան կարող եք թիվ տակ ամեն բաժնի համար եւ այստեղ այս երկրորդ tab-ում մի ուրիշ ձև կարող եք նայեք բարեկեցության ինքնագնահատման ուղեցույց։ Ուրեմն մեկը ես շատ դժգոհ եմ իմ կյանքի այս վիճակից եւ 5-ը դուք շատ գոհ եւ երջանիկ եք։ 1-1 սոցիալական բարեկեցություն, հուզական բարեկեցություն, հոգեվոր բարեկեցություն, դուք այս կարդում եք եւ ինքներդ ձեզ գնահատում եք։ Կարող եք կամ օգտագործեք այս տարբերակը կամ օգտագործեք այս առաջի տարբերակը, որտեղ ցույց տվեցի։ Ուղղակի այս առաջի տարբերակը մի հատ սխալ է արել ԱԲ-ն, միջավայրի փոխարեն 2 հատ սոցիալական է տվել։ Այս 1 սոցիալականը պիտի լինի միջավայրային։ Պարզ է Գոհար ինչ ենք ուզում անենք, որտեղ հետո պիտի քննարկենք սա։ Այսինքն հիմա մենք մասնակիցներին խնդրում ենք, որ իրենք այս պահին իրենց մոտ գրառումներ կատարեն, նշեն միավորներ եւ դրա մասին քննարկում կազմակերպենք, հա։ Այդպես ենք անում։ Այո, եւ ես կարող եմ սա այսպես պահել, այսպես ուղղակի հիշեք, որ սա պիտի լինի միջավայրային, այս 2 սոցիալականը սխալ է, լավ։ Հիմա ես իմ մոտ ասենք 3 րոպե կնշեմ, դուք մի հատ շատ արագ բոլորդ նայեք սա եւ տեսեք որտեղ եք գտնվում։ 1, 2, 3, 4, թե 5։ Այս բոլոր հատվածներում։ Շատ լավ, 3 րոպե։
Նայնե ջան, մենք արդեն ձեռք ունենք Արմինե Ղազարյան։ Չէ, Գոհար ջան, ոչ թե ուզում եմ արտահայտվել, մի խնդրանք։ Տեսեք, այս չափումները ներքևում, որ բնութագրիչները կան, մասնագիտականը, որ չափանիշներով են գնահատում, ֆինանսականը, այս շատ լավ կլիներ, որ մնացածներ լինեին, այստեղ 6-ն են, այն երկուսը չկան։ Կարծեմ չկան միջավայրային եւ մտավորը։ Բարեկեցություն 2 Չէ, չափանիշներ, այս չափանիշները, որ Երևան այնքան լավ կլինի, ավելի հստակ կլինի նշելը։ Ասենք ինչ ենք հասկանում հոգևոր բարեկեցություն ասելը, որպեսզի ճիշտ գնահատենք։ Շատ որ մնա էկրանի վրա ավելի սիրուն կգնահատենք, ավելի տեղին կգնահատենք տիկին Բարաչոր, շատ շնորհակալություն եւ ուզում եմ շնորհակալությունը հայտնել ձեզ շատ հետաքրքիր վեբինարի համար։ Մի տեսակ ինքնադիմացինք, որ տիկինով չենք դիմելու։ Կներեք, ես էսի բան, մի րոպե stop sharing։ Ուրեմն ես սա էի կիսում, չէ։ Դուք ասում եք, որ սա կիսեմ։ Sense։ Հիմա մենք ոլորտները տեսնում ենք 1 2 3 4 5 մի քիչ որ բարձրացնես վերև Նայնե ջան, ներքևն էլ կտեսնենք։ Մտավոր ֆիզիկականից հետո չենք տեսնում։ Դուք ես տեսնում եք, որ այսպես scroll եմ անում, գնում եմ գալիս եմ, տեսնում եք հիմա բարեկեցության ոլորտի բառերը։ Տեսնում ենք, հասկացա։ Էսա է ուզում։ Հասուն ֆիզիկականով վերջանում է, ահա, այստեղ շարունակություն կա։ Միջավայրային, ֆինանսական, մասնագիտական, սա ենք ուզում։ Հասկացա։ Խնդրեմ, եթե այդ QR-ը սկզբից ունենային կամ ես կարողանայի սրա լինքը ձեզ հետ կիսել, դուք էլ կունենայիք, դուք կարող եք իրանց ուղարկեք Գոհար Գրիգորյան, կարող ես դու այս document-ի լինքը իրանց գցես իրանց համար, chat-ի մեջ։ Այստեղ chat-ի մեջ էլ տեղադրեմ, ովքեր կարող են վերցնել, բայց կարող ենք ընկեր Խաչատրյան, գուցե բան անենք, մենք տեղադրենք մեր հայտարարության տակ մեր էջի, որպես կոմենտարի այսպես դնենք։ Հա։ Դիր, դիր, Շատ լավ։ Նայնե ջան, մի հատ էլ հիմա վերև գնանք, ես 3 աղագիչն եղան, գնանք արդեն սրա վերևը։ Գուցե այն սկզբի մասը չհասցրած չլինեն էլի մասնակիցները։ Էստեղ։ Հա, կարելի է նաև այստեղ, որտեղ նկարագրությունը կա։ Շատ լավ, ասեմ ձեզ, ուրեմն սա վերջացնելուց հետո ես կուզեի խմբերի բաժանվեինք եւ զրույցեինք միասին, ինչ ենք մտածում ընդհանրապես այս օղակ չէ, wheel, անիվի, բարեկեցության անիվի մասին ինչ ենք մտածում եւ ընդհանրապես ոնց գնահատեցիք ինքներդ ձեզ, որն է ամենաուժեղ կողմը ձեր եւ որն է ամենաթույլ կողմը ձեր։ Հետո երբ հետ գանք խմբերից, ես կուզեի ամեն խմբից մեկ ներկայացուցիչ խոսի այն բանի մասին, որ ինչ նմանություններ եք դուք տեսնում ընդհանրապես ինքներդ ձեր մեջ։ So այդ մեր մյուս քայլերն են այս հարցաթերթիկը լրացնելուց հետո։ Մենք ունենք այս պայն 162 մասնակից։ Քանի հոգանոց խմբեր ստեղծենք։ 162, wow, 162 մասնակից ունեք, քանի կարծում եմ 6 հոգանոց, չգիտեմ, դուք ընդհանրապես ինչպես եք անում։ 4-ից 5։ Ես մտածում էի 6, բայց ուզում եք ավելի փոքր անենք, 5 հոգանոց ուզում եք արեք։ Չէ, լավ, կարող ենք հենց 6 անել։ 6 անենք, շատ լավ։ 165։ Ուրեմն բաժանենք խմբերի եւ իրանց մի քիչ ժամանակ տանք, եթե 6 հոգի են, ամեն մեկը ասենք մի րոպե ու կես նույնիսկ խոսեն։ 6 րոպե, 6-ի կեսը, 3.5, 10 րոպե գոնե ժամանակ պիտի տանք իրանց։ Հա? 6 հոգանոց խմբերով մենք ունենանք քանի հոգի, քանի խումբ։ Աղագին շատ կլինի։ Ունենում ենք, հա։ Լավ, թող ունենանք, ավելի լավ մարդիկ իրանց հետ խոսեն, հետո այդ 15 խմբերը չեն ներկայանա բոլորը, ասենք այդ 15 խմբերից մենք ասենք օրինակի համար 3-4-ը ներկայանան։ Բայց գոնե մարդիկ կարող ունենան,
Հա, մնացածը գրեն եւ մարդիկ գոնե առիթ կունենան իրանք իրար հետ խոսեն, դա շատ կարեւոր է։ Շատ լավ, Նայնե ջան, ուրեմն հիմա գնանք խմբեր, իսկ ոնց անենք։ Ես կպտտվեմ խմբերում երևի թե կտեղադրեմ ընկեր Խաչատրյան։ Հիմա ասենք քանի րոպե ենք տրամադրում, հարգելի Նարինե, որ դուք ասեք, ինչքան ժամանակ է բաց մնալ։ Ես մտածեցի կարող ենք 10 րոպե տրամադրենք կամ 12 րոպե տրամադրենք 6 հոգանոց խմբերին։ Որ ամեն մարդ առիթ ունենա գոնե մի երկու բառ խոսի իր տպավորությունների մասին եւ տեսնենք ինչ նմանություններ կա ընդհանրապես մարդկանց մեջ։ Լավ, ուրեմն եկեք 10 րոպե վերցնենք, անց 21-ից 6 է, մինչև անց 16, հա։ Բարի։ Դե Գոհար ջան, մեզ ուղարկիր խմբերով։ Իսկ ովքեր էլ որ չեն գնա խմբեր, գուցե խնդիր տա համակարգի, այստեղ ովքեր կմնան իրար հետ խումբ կստեղծեն, հիմնական էջում էլի կխոսեն։ Շատ լավ։ Ես արդեն բացում եմ, հիմա արդեն հաշված վայրկյանների ընթացքում կգնանք խմբեր, հարգելիներ։ Մեր մասնակիցները գալիս են արդեն, մեր մասնակիցները արդեն գալիս են։ Ինչի անջատեք, հազիվ միացրել եք, վար։ Այնքան լավ էինք։ Մենք էլ էստեղ էինք ուզում քննարկում իրականացնենք, դեռ չէինք հասցրել, որովհետև ուզում էինք քեսին տանենք, քեսին բերեմ, քննարկում չկարողացանք իրականացնենք հիմնական խմբում։ Գոհար, այս քո ուղարկածը ընդհանրապես մի բաներ, մի նկարեր։ Չէ, ընկեր Ղազարյան, այնտեղ ձախ կողմում 3 հատ տող կար, պետք է ընտրեիք, առաջինում մի էջ էր, երկրորդում, երրորդում արդեն մնացած էջերն էին։ Ես չեմ էլ տեսել, ինչ ես ուղարկել, վար։ Այ հիմա ես կիսեմ, ընկերներ ջան։ Հա, հիմա կիսում է արդեն։ Նայնե ջան, դուք կիսեցիք, արդեն Գոհար ջան, խնդրում եմ բարձրախոսներն անջատի։ Հա, այ էս է, տեսեք ձախ կողմում 3 տողով կա ընկեր Ղազարյան, բարեկեցության ինքնագնահատում, բարեկեցության անիվ, այ դրանք էին։ Գոհար, ինձ մոտ մենակ նկարն է կար։ Լավ ժողովուրդ ջան, եկեք մենք քննարկումը սկսենք, հետո արդեն երբ որ առանձին նյութերը կներբեռնենք, իրար կօգնենք կհասկանանք ինչ է։ Նայնե ջան, կարծես թե բոլորը վերադարձել են։ Մենք նոր էինք միացել, մեզ ընդհատեցիք ախր։ Դե ինչ անենք, անց 16 էինք ասել, բայց արդեն անց 22-եր պիտի հետ գային, Նարինեից չենք կարող շատ, ինքը բազմազբաղ է, այդքան շատ ժամանակ խլենք, ոչինչ, եթե ձեր խմբից կորոշեք ելույթ ունենալ, գուցե այդպես անհատական ելույթ ստացվի։ Նարինե ջան, տեսնենք ինչ հրահանգներ ես մեզ տալիս։ Բարձրախոս այս պահին անջատված է Նարինե ջան քո։ Շնորհակալ եմ, որ այո, լսում եք, շնորհակալ եմ, որ վերադարձաք։ Ես էլ էի մի հատ խմբի մեջ, մենք էլ լավ զրույց ունեցանք։ Մի քանիսը հարցնում էիք, որ ինչ ենք կիսել, ուղղակի ուզում եմ ցույց տամ, որ ինչ ենք կիսել, այս բարեկեցության անիվն ենք կիսել, որտեղ դուք ինքներդ ձեզ թիվ էիք տալիս 1-ից 5։ Եթե նոր եք միացել, մենք ասեցինք, որ սա միած սխալ ուներ, այս սոցիալականը 2 անգամ էր, մեկը պիտի ասեր միջավայրային։ Այստեղ երկրորդ tab-ը ունի այս document-ը, եթե հեռախոսով եք միանում, մեկ-մեկ այդ tab-երը չեք կարողանում բացեք։ Բայց ավելի մանրամասն այստեղ այդ նույն ինքնագնահատման ուղեցույցն է, որտեղ դուք ինքներդ ձեզ ասում եք 1-ից 5 թիվ եք տալիս, որ ամեն մի այդ բաժնում ինչպես եք ինքներդ ձեզ գնահատում։ Եվ այստեղ մի հատ ուրիշ տարբերակն է բարեկեցության անիվի, արդեն 8 կողմերով, բայց սա մի քիչ ուրիշ ձև է մեկնաբանել, բայց սա էլ դրել եմ, եթե հետաքրքիր է ձեզ համար։ Ուրեմն այսպիսի բան։ Մեր խոսակցության ընթացքում մենք հետևյալը բացահայտեցինք, որ 8 կետերից
Ընդհանրապես այո կան կետեր, որ բաժիներ, որ մենք մեզ 5 ենք գնահատում, մենք շատ գոհ ենք այդ բաժնից, կա մասեր, որ մենք 1 կամ 2 ենք գնահատում։ Իմ հարցը հետևյալն է, եւ կուզեի մի քանի խումբ կիսվեր։ Ձեր խմբի մեջ ընդհանրապես ինչ նմանություններ տեսաք, որն էր ուժեղը, ամենաուժեղը կամ ուժեղները, կետերը, եւ որն էր թույլերը։ Եվ երկրորդ մասը հարցիս հետևյալն է. արդյոք ուժեղ կողմերը կարող է ձեզ միասնաբար օգնի ձեր թույլ կողմերին։ Եվ մեկ օրինակ կտամ ձեզ, օրինակ, ընդհանրապես ուսուցիչները կամ կրթության մեջի աշխատողները, երբ այս անիվների ինքնագնահատման թերթիկը լրացնում են, սոցիալական բաժինը ընդհանրապես շատ լավ են գնահատում, որտեղ մենք մարդասեր ենք, մենք մեր կոլեգաներին սիրում ենք, մենք այստեղ կան նույն դպրոցից մարդիկ, որ իրար տեղեկացրել են եւ դուք միասին միացել եք։ Շատ լավ, մենք կարող ենք դա, այդ սոցիալական բարեկեցությունը, որ ունենք, մենք դա կարող ենք օգտագործենք, որ մեր ֆիզիկականը բարելավվի միասնաբար։ Այ այդ հարցն եմ ես հարցնում։ Ուրեմն հիմա կուզեի լսել միգուցե 3 խմբից։ Ինչ եք խոսել, ինչ նմանություններ կա եւ իմ հարցի պատասխանը կարող է ուժեղ կողմերը օգնեն այն թույլ կողմերին բոլորիս համար։ Խնդրեմ։ Մենք երևի սպասենք ձեռքերի, իհարկե ես, Գոհար, Մելիքբեկյան, համեցեք։ Ինչ արագ իմ ձերքս երևաց, ոչ մի անգամ այդքան արագ ձեր չի վարդացրին։ Նախ բոլորի շնորհավորում եմ, ողջունում եմ, շնորհավորում եմ, որ հավաքվել ենք Նարինեի շուրջ ու գաղափարների շուրջ, որը եւ այդ գաղափարը կրթությունն է եւ բոլորիս նվիրվածությունը մեր աշխատանքին։ Եվ հասկանում եմ, որ գոհարները շատ են այսօր այստեղ, գոհարաշարը հատակ չէի տեսել, նենց որ կարակ արխային երազանքներ պահել, հաստատ իրականություն են դառնալու։ Նարինեին շատ սիրելով ես նորից պետք է հնչեցնեմ, որ Նարինեն այն եզակի հայերից է, որ վայելում է իր հայ լինելը։ Հավատացեք, ես ամեն մի բառի մեջ իմաստ կա, որովհետև վայելել քո ինքնությունը շատ լավ բան է, հավատացեք։ Իսկ ինչ վերաբերվում է մեր հարցին, Այնե ջան, ձեր հարցին, սենց ասեմ, ես կարծում եմ ու ավելի քան վստահ եմ, որ բոլոր խմբերում նմանությունը սերն է դեպի մեր աշխատանքը։ Եվ դա այն մարդու, որ նվիրված է իր աշխատանքին, անհնար է, որ դրա հիմքում սեր լինի, ու այդ բառի մեջ այնքան շատ բան կա, եւ դա բոլորի ուժեղ կողմն է։ Եվ այդ ուժեղ կողմը միաժամանակ մեր թույլ կողմն է, որովհետև այդ զգացմունքը, այդ նվիրվածությունը կարողանում է շատ ռեսուրս տանել, հիմիկվա այս բառապաշարով եթե խոսենք, ու այդ ռեսուրսի ժամանակ մենք անհրաժեշտություն ենք ունենում մի փոքր շունչ քաշել, որպեսզի չգնա մասնագիտական այրում։ Ու դա կարևոր չէ, որ տարիքում է, այստեղ տարիքը եւ այդքան էական չէ։ Ես կուզենայի, որ մեր կրթության մեջ դրա այդ մասնագիտական այրման, հատկապես ուսուցիչների շրջանում շատ մեծ ուշադրություն դարձնեին եւ լիներ որոշակի մեթոդներ, այդ թվում նաեւ թեկուզ այս շնչառականը, որը շատ բաներում օգնում է եւ պահպանում է մեզ եւ մեր առողջությունը, որ այդ սերը, որ մենք տալիս ենք, ունենա նաեւ այլ տիպի դրսևորումներ։ Չգիտեմ ինչքանով ես կարողացա արտահայտել, իսկ մեր խմբում մենք շատ լավ մարդկանց հանդիպեցինք, զրուցեցինք, ճանաչեցինք։ Եվ այս հարթակը իր նպատակին է ծառայում, ոչ միայն տալիս հնարավորություն, որ մենք փոխանակենք մեր մտքերը, մեր փորձը, այլ նաև մեծացնենք, ինչպես դուք եք ասում, networking-ը։ Իսկ դա հավատացեք շատ մեծ ուժ է, որտեղ ամբողջ աշխարհում հենց մի հատ գիրք կա Նիլ Ֆերգյուսոնի, ասում է հաջողության հասնելու համար պետք է ընդամենը 6-ը ձեռք սեղմում։ Այսինքն 6 ճիշտ մարդ հենց ընտրեցիր, ձեռքը կարողացար սեղմես, ուրեմն դու քո գործը կանես։ Իսկ այդ ձեր սեղմումները բնականաբար լինում է ծանոթություններով։ Եվ այլն, մենք լինելով փոքր ազգ, բայց շատ կարևոր ազգ, այդ էլ չմոռանանք, այդ ձեր սեղմումները կարա 3-ով էլ սահմանափակվի։ Այսքանը բոլորիս ցանկանում եմ ամենալավը, բարին թող տարին, որ սկսվել է,
լինի իրոք նոր ձեռքբերումների տարի, որ ամփոփելիս մենք ասենք ինչ լավ տարի էր, եղնեք հաջորդ տարին էլ դրան նման լինի, գոնե մնացածն մենք կավելացնենք։ Շնորհակալություն։ Ապրես, Շնորհակալ ենք։ Մերսի Գոհար ջան։ Նայնենը շատ կարոտել է։ Տեսնենք ուրիշ ձեռք ունենք, Շողիկ Գալուստյան, համեցեք։ Ես ճիշտն ասած ուզում էի պատասխանեի հարցին, երբ որ ինչ-որ մի ոլորտում մենք գնահատել ենք 5 օրինակ, մյուսում 2 կամ 1, իմ կարծիքով կարող ենք բալանսը պահել, բայց որ այդ բոլոր ոլորտների մի ոլորտում եթե ավելի բարձր է գնահատականը, մյուսում ցածր, չի կարող դա լրացնել մյուսին, ընդհանրապես միջին բալանսը կարող ենք պահել։ Շատ լավ, շնորհակալություն կարծիքի համար, Աստղիկ Հարությունյան, համեցեք։ Շնորհակալություն։ Ես ուզում եի նշել, որ անկախ ստեղծված իրավիճակից եւ ինչպիսի իրավիճակում էլ մենք հայտնվում ենք, այդ ընթացակարգը կախված է մեզանից։ Եթե մենք լավատես ենք, ամեն ինչում շատ կարևոր է, երբ որ մենք աշխատում ենք առողջ միջավայրում։ Ինքնակրթություն, ինքնազարգացումը, լավատեսությունը դա կախված է մեզանից, քանի որ յուրաքանչյուրս գիտենք եւ մեր առավելությունները եւ մեր թերությունները մենք կարող ենք բարձրաձայնել, այլ կարող ենք ժամանակի ընթացքում շտկել։ Եվ շատ կարևոր է այդ լավատեսությունը առողջ մթնոլորտում աշխատել։ Կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում այս գեղեցիկ վեբինարի համար, ներուժ դրական էներգիա մեզ հաղորդելու համար եւ միևնույն ժամանակ ստեղծելով այնպիսի միջավայր, հարցերի շրջանակներ, որոնք մեզ մտորելու, վերանայելու, վերագտնելու հնարավորություն են տալիս։ Շնորհակալություն։ Ապրեք։ Հակոբյան, Ծովինարին լսենք, Նայնե ջան։ Շնորհակալություն, մեր խմբում եւս շատ հետաքրքիր քննարկում տեղի ունեցավ, մեր խմբում առանձնահատուկ արժևորեցինք հոգևորը, իսկ մնացածի գնահատման մեջ գրեթե բոլորս նույն կարծիքին էին, գնահատում ենք 3-րդ կամ 4-րդ մակարդակ, այսինքն ուսուցիչներով միասին միանման գնահատում էին կատարում։ Շնորհակալություն, Նայնե ջան, եւ եթե թույլ կտաս, ես էլ կուզեի մեր խմբի վերլուծության մասին այս պահին մի երկու դիտարկում անել, ասեմ, որ մենք էլ Գոհար, ձայնը կտրվեց։ Ընկեր Խաչատրյանի, ինտերնետի հետ երևի խնդիր առաջացավ։ Եկավ Ընկեր Խաչատրյան։ Այո, վերադարձել։ Այդպես է ստացվել, որ մենք մեր մասնագիտական, մտավոր, այսպես հոգևոր, հուզական մակարդակներում ահագին 4 միավորի մոտ էինք, ոչ մեկս այսպես չուզեցինք 5 գնահատել անգամ մեր մասնագիտականը, որտեղ մտածում ենք միշտ դեռ աճելու եւ զարգանալու, բարելավելու տեղ ունենք, բայց ամենահետաքրքիրն այն էր, որ մենք ցածր գնահատեցինք մեր ֆիզիկականը, որովհետեւ հասկացանք, որ որպես ուսուցիչներ բազմազբաղ երբեմն անտեսում ենք քնելու այդ ժամանակի կարևորությունը, քիչ ենք քնում, երբեմն անգամ սնվելու ուղղությամբ լավ չենք մտածում, առողջ սնունդ գուցե չենք հասցնում ապահովել, ռեժիմը չենք պահում եւ հասկացանք, որ բոլորս այդ մասում թույլ ենք եւ բարելավման կարիք ունենք ու որոշեցինք այսպես այս անիվը ժամանակ առ ժամանակ անպայման օգտագործելու ենք, վերլուծելու ենք եւ փորձելու ենք բոլոր այն կետերը, որտեղ մենք տեսնում ենք թույլ է, բարելավման կարիք ունի, անպայման աշխատենք այդ ուղղությամբ։ Եվ իհարկե շատ կարևորեցինք շնչառական այդ քառակուսին, Նայնե ջան, շնորհակալություն, օրվա ընթացքում անպայման կկիրառենք, կարծում ենք, որ դա էլի մեր ֆիզիկականի վրա շատ մեծ ազդեցություն կունենա, կտանի դեպի բարելավման։ Իսկ մեր բնականաբար միասնական այդ երկրորդ հարցին եմ պատասխանում, արդեն երբ որ մենք բոլորս միասին ունենք ուժեղ կողմեր, բնականաբար կարող ենք թույլ կողմերը իրար օգնելով լրացնել։ Սա մեր խմբի կարծիքն էր։ Շնորհակալություն այս սիրուն հանդիպման եւ այդ միմյանց հետ զրուցելու հնարավորության համար։
Շատ ապրես Գոհարժան, շատ լավ եւ ճիշտ ինչպես ասած մեկնաբանություն էր, ոչ թե մնացածը ճիշտ չէին, ուղղակի բավարարիչ, ինչպես ասած, եզրափակում էր, քանի որ ես չեմ ուզում շատ ժամանակ խլեմ ներկաներից, ես ուզում եմ արդեն վերջացնենք եւ մեկ խոսք էի ուզում ասել այստեղ, եթե ուրիշ հարցեր, եթե չկան ուրիշներ, որ ուզում են կիսեն, կան ուրիշներ։ Կա ունենք Արմինե Ղազարյանը ձեռք բարձրացրեց, խնդրեմ Արմինե ջան, եթե կարելի է Նարինե ջան, երկու հոգի ունենք, չնեղացնենք մեր մասնակիցներին, լսենք։ Շնորհակալություն։ Ուրեմն հարգելի Նարինե, այս հետաքրքիր գծապատկերը ինձ մի պահ այսպես կանգնեցրեց ու խորհելու տեղիք տվեց։ Ես հասկացա, որ կյանքի այս ընթացքում ես ընթանում եմ հոսանքին համընթաց ու ժամանակ չունեմ մտածելու կյանքի իմաստի մասին։ Այստեղ մի շատ հետաքրքիր հարցադրում կա. կյանքի իմաստի որոնումը։ Այ կուզենայի լսել ձեր մեկնաբանությունը ըստ ձեզ կյանքի իմաստ ո՞րն է ձեզ համար։ Օրինակ այս պահին ինձ համար շատ դժվար է ձևակերպել կյանքի իմաստ արտահայտությունը։ Ըստ ձեզ դուք ինչպես կձևակերպեք այդ Գիտեք, ոնց որ հիմա ինձ դաս են հարցնում ինձանից, միանգամից sense սիրտս ընկավ փորի մեջ, մտածեցի որ մի հատ հարց են հարցնում, ես հիմա ինչ պատասխան պիտի տամ, որ բավարարի, ես ճիշտ պատասխանը չունեմ, ես միայն մի բան եմ կարող ասեմ։ Իմ համար իմ կյանքի իմաստը այն է, որ ամեն օր լինեմ իմ ամենալավագույնը, որ ես կարողանամ բացի եմ, որ հաճույք զգամ կյանքից, այլ կարողանամ ամենալավ օրինակը ծառայեմ իմ շրջապատին, որտեղ ես ապրում եմ եւ ուրախանում եմ ուրիշներին ծառայելով, ուրիշներին օգտակար լինելով։ Դա է իմ կյանքի նպատակը կամ իմ մասը։ Ես այդպես եմ կարող բացատրել։ Շնորհակալություն հարգելի Նարինե, ուղղակի այս պահին ձեր տված մնացած 8 ասպեկտները պիտի կարողանանք նահանջիր ենթարկել, որ կարողանանք դրան առջև այդ ասպեկտը բերենք առաջ։ Դժվար է, բայց կարծում եմ մենք էլ կկարողանանք։ Շնորհակալ ենք շատ։ Դուք ամեն ինչ եք կարող, սիրելիներ։ Դուք մենք մեր ազգի հենարանն եք, մի մոռացեք։ Դուք բա ինչ որ դուք կարող եք անեք։ Դուք պիտի անեք դա։ Ես այդպես եմ մտածում։ Ուրիշ կան Գոհար, մեկ հոգի էլ կա, ով է մյուսը։ Մեկ հոգի էլ ձեռք ունենք, բայց այս պահին ես արդեն ձեռքը չեմ տեսնում, գուցե կամ Ես հիշում եմ, Մարիա Ղուկասյանն էր։ Խնդրեմ Մարիա ջան։ Որ այդքան նրբանկատեի, ուղղակի Նարինե ջան, քանի որ արդեն ուշ է, ես ասի ոչինչ ձեռքս իջեցնեմ, շատ շնորհակալ եմ, հետաքրքիր էր, ես բազմիցս մասնակցել եմ եւ ձեր դասընթացներին եւ գիտուսի, շնորհակալ եմ, որ շրջապատված եմ նման մարդկանցով, լավ մասնագետներով, հիացած եմ, շատ շնորհակալ եմ եւ մոտիվացիա եք տալիս մեզ։ Ձեր ամեն մի դասընթացից հետո մենք շատ մեծ էներգիայով մտնում ենք դասարան, դա շատ կարևոր է մեզ համար։ Ընդհանրապես ցանկանում եմ այստեղ ավելացնել, իմ խմբից խոսեցին, ես նույնպես ավելացնեմ, քանի որ մենք հոգևորը շատ կարևորել էինք, բայց ասեմ, որ ֆիզիկականը մեզ մոտ էլ շատ ցածր էր եւ ես հիշեցի մի դեպք, որ մեր ուսուցիչները երբ որ հիվանդ են լինում եւ ինձ թվում է բոլորս ենք այդպես, մենք նույնիսկ այդ հիվանդ ժամանակ էլ չենք դադարում աշխատել, ու դա շատ վատ է։ Մենք չենք մտածում, մենք անմնացորդ, սենց նվիրվում ենք, աշխատում ենք, գլխացավով, հիվանդ, գրիպ, ինչ վիճակով ուզում է լինի, մենք գնում ենք։ Այ դա է շատ սխալ, մենք մեզ պիտի շատ սիրենք, մեր առողջություններ պիտի գնահատենք, որովհետև եթե մենք առողջ չլինենք, մենք չենք կարող առողջ երեխա դաստիարակել, մենք պիտի օրինակ լինենք։ Իսկ հոգևորի պահով շատ կարևոր է, որ յուրաքանչյուրս մեր դասերը հոգով անենք, հոգի դնենք մեր ամեն մի դասի մեջ ու դա շատ կարևոր է այդ հոգուց դուրս եկած, սրտից դուրս եկած խոսքը հաստատ կպտում է աշակերտին, հաստատ ինքը այդ մեկ բառը տուն կտանի, այդ մեկ բառը իր կյանքում պետք կգա իրեն։ Այսքանը շատ շնորհակալ եմ մեկ անգամ եւս։ Շնորհակալություն։ Շատ մեծ սիրով շնորհակալ եմ։ Ասա Գոհար ջան, լսում եմ քեզ։
Լուսինե Գրիգորյանին լսենք, էլի ձեռք ունենք Նարինե ջան, եթե ժամանակ ունես դու, ահա։ Հա, ես ժամանակ ունեմ, ես ձեզ համար եմ մտածում, իմ մոտ լավ ժամ է, խնդիր չունեմ, Հա, խնդրեմ։ մենք էլ քեզ համար ենք մտածում, այդ դեպքում Լուսինե Գրիգորյան ջան, համեցեք, եթե էլի կունենաք ձեռք, խնդրեմ։ Շնորհակալ եմ, շատ հաճելի էր եւ Մարիա Ղուկասյանին կուրսընկերուհուս ուզում եմ լրացում անել, ասել, որ այո, հիվանդել ենք հաճախում դասի, բայց ինձ թվում է բոլորդ կփաստեք, որ մենք դասարանում առողջանում ենք, երեխաները կարծես թե մեզ առողջացնում են եւ հաճախ դասարանից դուրս են գալիս գլխացավ, ջերմություն մեկ մյուս մոռացած։ Ինձ թվում է բոլորս կփաստենք, որ դասարանը մեզ օգնում է, դասը մեզ օգնում է, որ մենք մեզ ավելի լավ զգանք։ Այսքանը եւ իհարկե շատ շնորհակալ եմ սեմինարի համար։ Շնորհակալություն։ Նարինե ջան, այս բան ձեռք չունենք, կարող ես երևի թե ամփոփել վեբինարը, հետո վերջում արդեն մենք կամփոփենք։ Եթե նաև կարծիքներ կան, կարող եք էլի ձեռք բարձրացնել, ընկերներ ջան, մենք ձեզ անպայման հնարավորություն կտանք արտահայտվելու։ Ամփոփում։ Ես իմ մամայիս մասին էի մտածում, որ դուք խոսում էիք, եւ մտածում էի, որ իմ մայրս այդքան տարիներ, որ աշխատեց որպես հայոց լեզվի եւ պատմության դասատու եւ քայլում էր դպրոց ամեն օր Շամելյան, ես ավելի շատ Ամերիկայի իր փորձառությունն եմ հիշում։ Մեկ օր չբացակայեց դպրոցից ինքը, մեկ օր, ձեզպես, ձեր հիվանդների պես, որ հիվանդ աշխատանքի եք գնում, որովհետև ինքն էլ այդպես շատ նվիրված է իր աշխատանքին։ Ամեն կիրակի ինքը աշխատում էր, ընդհանրապես մեր ընտանիքի համար շատ ժամանակ չուներ։ Վերջապես, այդ նվիրվածությունը իրոք գնահատելի է, շատ գնահատելի է, բայց չեմ ասում, եւ շատ կարևոր է, որ մենք մեր կյանքի բոլոր մասերին ուշադրություն դարձնենք։ Այստեղ քանիսը նշեցիք, որ այո, մասնագիտորեն, հոգևոր, սոցիալական այդ բաները շատ լավ է ձեզ մոտ, բայց այդ ֆիզիկականը կրկնողություն էր ոնց որ կրկնողություն էր ֆիզիկական այդ ֆիզիկականը ահավոր շատ կարևոր է։ Տեսեք, ես վերջերս սկսել եմ մտածել այն բանի մասին, որ ոչ թե ես բնության մասն եմ կազմում, ես բնություն եմ։ Եվ դա ինչ է նշանակում, օրինակ հիմա ձմեռ լինելով բնության մի մաս եւ բնություն դա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ ես շատ ակտիվ չպիտի լինեմ հիմա, չպիտի մտածեմ, որ հենց հիմա ամեն ինչ պիտի կատարեմ, որտեղ ձմեռ ժամանակ բնության մեջ ծառերը հանգստանում են, սերմերը հողի տակ հանգստանում են, որ հետո գարնանը ծլեն։ Եվ նաև ես օրինակ իմ մարմնի մասին մտածում եմ, օրինակ իմ մարմինս 70%-ը ջուր է։ Մեկ հատ ժապոնացի գիտնական։ Մեկ հատ ժապոնացի գիտնական կա, որ ուրեմն ջուրի բջիջները, մոլեկուլները միկրոսկոպով նայում է եւ օրինակի համար բաժակի մեջ ջուր է լցնում եւ լավ խոսքեր ասում է ջուրին, լավ միջավայրում է պահում այդ ջուրը, հետո որ նայում է այդ ջուրի բջիջին, տեսնում է այդ ջուրի բջիջը ինչքան միացած է, ինչքան սիրուն է, գեղեցիկ է, ոնց որ ծաղիկ։ Եվ հակառակն է անում, օրինակի համար վատ բաներ է ասում այդ ջուրի բաժակին եւ այլն, հետո որ նայում է, տեսնում է, որ դա բաժանված է եւ այլն։ Ինչ է իմ ասածս այն է, որ մեր մարմինն էլ ահագին ազդվում է իր միջավայրից։ Օրինակ հենց մեր մարմնի ջուրը 70%, ես միշտ ասում եմ how do you attend to your water, այսինքն քո ջուրը դու ինչպես ես պահպանում։ Եվ իմ մարմնի մասին ես փորձում եմ տարբեր դիտանկյուններից ինքս իմ մարմինը ուսումնասիրել։ Օրինակ ես վերջի տարիներին հասկացել եմ, որ այդ տրամաները բացի են, որ մեր մտքում է եւ մեր ուղեղն է ազդում, մեր մարմնի մեջ հետք է թողնում։ Այդպես մի հատ գիրք կա, որը կոչվում է The Body Keeps Score, այսինքն մարմինը հաշիվ է պահում։ Ես մտածում եմ,
ես ոնց եմ հիմա իմ մարմնին հոգ տանում։ Դա շատ կարևոր է, հատկապես որ տարիքային առումով մենք մեծանում ենք, օրինակ ես երեկվա 20 տարեկանը չեմ, իհարկե իմ խմբին պատմում էի, դեռ kickboxing եմ անում, surf եմ անում, այսինքն փորձում եմ տարիքը չթողնեմ ինչ որ խոչընդոտ լինի, որտեղ ես չեմ մտածում, մոտ է ես 52 տարեկան եմ, չեմ կարող այսինչ բան անեմ։ Նո, եթե իմ ֆիզիկականը ինձ առիթ տա, ես դա կանեմ։ Բայց ես պիտի իմ մարմինս լավ պահեմ։ So, ես դա է իմ մարտահրավերը ձեզ, որ եկեք ինքներդ ձեզ որպես մի հատ ամբողջական entity, միասնական ամբողջական մարդ տեսեք ինքներդ ձեզ եւ ինքներդ ձեզ հոգ տարեք։ Եկեք ինքներս մեզ հոգ տանենք ամեն տեսակետից, հատկապես ֆիզիկական, որպեսզի կարողանանք լինենք մեր ամենալավագույն տարբերակը։ Դա իմ մեկնաբանությունն է։ Շատ շնորհակալություն Նայնե ջան, իսկապես այս բոլոր սրտիկները, ծափերը, որ մեր մասնակիցները փոխանցում են, սրանք նշանակում են, որ մենք լիովին համամիտ ենք այդ տեսակետին, եւ ես էլ ասեմ, որ իսկապես բոլորիս մտորելու եւ վերլուծություններ անելու մղեցիր այս վեբինարով, Այն որ ձմեռ է եւ մենք պետք է որպես բնության մասնիկ մի քիչ հանգստանանք գարնանը ծլարձակելու համար, բայց ես ուզում եմ ասել, որ շնորհիվ այս վեբինարի եւ շատ ուրախ եմ, որ հենց այս վեբինարով Գիտուսը սկսում է վեբինարների շարք, մենք մի որոշ ժամանակ այսպես ոչ թե հանգստանում ենք, տարբեր զբաղվածություններ ունեին ուսուցիչները եւ որոշեցինք, որ արդեն ժամանակն է մի քիչ ակտիվանալու։ Հիմա ես մտածում եմ, կարող է պիտի սպասեինք գարնանը, բայց այնուամենայնիվ երևի թե կշարունակենք, չէ, կշարունակենք, շատ սիրուն շարք ենք սկսել։ Շնորհակալություն հենց այս թեմայով մեզ սկիզբ տալու համար եւ կարծում եմ, որ բոլորիս մտածողության մեջ հաստատ փոփոխություն կա այս պահին, յուրաքանչյուրս այս պահին նայում ենք մեր հոգու խորքը, նայում ենք մեր ապրած օրվան ու մենք էլ ենք մտածելու, որ ինչ անենք, որ մեր ֆիզիկականը, մեր մարմինը լավ պահենք, որովհետեւ ի վերջո ինքը ծառայում է մեզ։ Այնպես որ կարծում եմ մեր մասնակիցները շատ լավ երեկո ունեցան, շատ լավ օրվա ավարտ ունեցան շնորհիվ այս վեբինարի։ Հուսով եմ, որ դեռ էլի կունենանք սիրուն հանդիպումներ եւ ամեն ինչ դեռ առջևում է։ Այսքանը այս պահին էլ ավելացնելու բան Նայնե ջան ունես դու, թե արդեն ամփոփիչ խոսքը ասվեց այդքանով։ Ուղղակի միայն նորեն կուզեմ շնորհակալություն հայտնել 103 հոգի դեռ գծի վրա են, շնորհակալ եմ ձեր ժամանակի համար, եկեք մի հատ նոր շնչառության մարզանքով վերջացնենք, սա կոչվում է 3-7-8, 3-7-8, 3 շունչ շնչում եք, 7 շունչ պահում եք, 8 շունչ արտաշնչում եք, ասում են, եթե կարողանաք ավելի շատ շունչ արտաշնչեք, քան թե շնչում եք, դա մեր առողջության համար շատ լավ է, ուրեմն 3-7-8, 3 շնչում ենք, 7 պահում ենք, 8 արտաշնչում ենք, 4 անգամ, պատրաստ եք, ուրեմն 3 անգամ, 3, 7, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 արտաշնչում եք, օրինակ ես այդքան շունչ չունեի, բայց դե մի քիչ կա, 3 շնչում ենք, 7 պահում ենք, 8 արտաշնչում ենք, 3 շնչում ենք, 7 պահում ենք, 8 արտաշնչում ենք։ Վերջինը դուք հաշվեք։ Այդքանը սիրելիներ, շնորհակալ եմ ձեզնից,
Բարի գիշեր եմ ցանկանում ձեզ։ Շնորհակալություն։ Մինչ նոր հանդիպում։ Մեր հանգիստությունը Թարմացանք հանգիստությունը արդեն իսկ ապահովված է։ վերջին պահին մենք թարմացանք։ Գնանք աշխատենք։ Շնորհակալություն Նարինե ջան, քեզ լավ օր, որովհետև քեզ մոտ դեռ օրը առջևում է, մեզ էլ շատ վայել ենք այս երեկոն, հանգիստ քունը ապահովված է, վաղը կիրակի էլի հանգստանանք եւ շնչառական վարժություններով գնանք երկուշաբթի աշխատանքի։ Շնորհակալություն ընկերներ ջան, բոլորիդ մաղթում ենք հաճելի հանգստյան օր եւ վաղը եւս եւ ասում կհանդիպենք շատ շուտով, հաջորդ վեբինարը հաստատ չի ուշանա։ Ուղղակի շարունակեք հետևել մեր հայտարարություններին եւ արդեն հաջորդ վեբինարի հայտարարությունը տեսնելուն պես անմիջապես գրանցվեք եւ մասնակցեք, ելի շատ ծիրուն նյութ ենք ունենալու։ Ցտեսություն, մինչ հանդիպում։ Տեսություն։ Հաջողություն։ Հաջողություն։ Ցտեսություն։